Ես երեք հարց ունեմ, պարոն Գրիգորյան։ Հարց առաջին. Պետական սահմանի մասին օրենքի 5-րդ հոդվածի համաձայն, պետական սահմանի տեղորոշումը եւ փոփոխությունը կատարվում է Հայաստանի Հանրապետության միջազգային պայմանագրերով եւ ՀՀ օրենքով։ Արդեն տեղորոշված է ըստ հայտարարությունների 12 կիլոմետր միջպետական սահման։ Ինչ իրավունքով է դա արվել, որ միջազգային պայմանագրերով եւ Հայաստանի որ օրենքով։ 1. Երկրորդ հարց. Սահմանազատման հանձնաժողովը ինչ իրավունքով է իրականացրել սահմանադրությամբ իրեն չվերապահված հանրային իշխանական լիազորություններ։ Օրինակ, պետական սահմանի մասին պայմանագրի մաս կազմող արձանագրություն նկարագրությունը, որը պետք է ձեր հանձնաժողովը ընդունի։ Երրորդ, ինչու է պարտադիր համարվել ազգային ժողովի կողմից վավերացումը, երբ այն պարտադիր չի ըստ կանոնակարգի։ Եվ ամենակարևոր հարցը, երկու համաձայնագրերն էլ, այս երկու կողմից ստորագրված, կողմերի կողմից ստորագրված կանոնակարգը ուժ կստանա, երբ որ երկու կողմերն անցնեն իրենց ներպետական ընթացակարգերը։ Ինչ է Հայաստանը որոշել, առաջանցիկ դա կատարել, երբ որ հայտնի չի, Ադրբեջանը կվավերացնի, կվավերացնի մեր համար անընդունելի վերապահումներով, թե ոչ։ Որտեղ է երաշխիքը, որ մեր վավերացումը բացառելու է Ադրբեջանի կողմից չվավերացումը եւ մեր համար անընդունելի վերապահումներով վավերացում։ Շնորհակալություն ձեր թույլտվությամբ վերջից գամ։ Ըստ էության, երբ որ մենք ստորագրում ենք կանոնակարգը, եթե ստորագրել ենք կանոնակարգը, կարծում եմ որևէ պատրվակով այն չվավերացնելը կողմերի կողմից բացատրություն չի ունենա, բայց այնուամենայնիվ, եթե նման բան տեղի ունենա, ապա մենք վավերացնելուց հետո ունենք վերջի փուլը, որ կանոնակարգ ուժի մեջ կմտնի, երբ որ մենք փոխանակենք միջազգային իրավունքի համաձայն, փոխանակվենք ծանուցումների բնօրինակներով։ Եվ բնականաբար, եթե վավերացման գործընթաց չավարտվի կողմերից մեկի կողմից կամ վերապահումներ սահմանվեն դրա հետ կապված, ծանուցումների փոխանակում տեղի չի ունենա, պրոցեսը կընդհատվի։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, մենք չենք ունենա իրավական մի իրավիճակ, որ մեր վավերացնելուց հետո մերը մտնի ուժի մեջ, իսկ մյուս կողմից չունենանք, ադրբեջանական կողմում չունենանք վավերացված այլանման տեքստ։ Այդ իմաստով ես կարծում եմ, ընթացքը ցույց կտա եւ նկարագրությունը ընթացքի պրոցեսը այնպիսինա լինելու, որ այդ մասով ռիսկեր չեն ավելա, չեն իհայտ չեն գա, բայց ես վերադառնալով բովանդակությանը հարցի, չեմ հասկանում ինչի պիտի չվավերացվի Ադրբեջանում այս կանոնակարգը, հետև եթե նման ցանկություն չլիներ կամ այդ պայմանավորվածությունը իսատ լիներ, ապա ինքը ուղղակի չէր ստորագրվի։ Ինչ վերաբերվում է իրավական հիմքերին, այստեղ այնուամենայնիվ պետք է հաշվի առնենք պետության իրավական ինստիտուտների գնահատականները այս ողջ գործընթացի վերաբերյալ։ Դուք գնահատական եք տալիս, որ ինչ-որ գործողություններ անօրինական են եղել, ես չեմ կիսում այդ գնահատականը, որովհետև այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ունի սահմաններ եւ այդ սահմանները պետք է տեղորոշել, եւ սահմանների փոփոխությունը ըստ էության տեղի չի ունեցել, որովհետև Ընտավուշի մարզում 12.7 կիլոմետր, ինչպես դուք ճիշտ նկատեցիք, ըստ էության իրականացվել է սահմանագծի վերականգնում, եւ այն ինչ որ վերականգնվել է, դա մեր օրինական սահմանն է, որը ամրագրված է միջազգային փաստաթղթերով, կամ ավելի կոնկրետ, որ ձեզ ասեմ, խորհրդային միության իրավական բազայով եւ խորհրդային միության վավեր իրավական տոպոգրաֆիկ քարտեզներով։ Փաստաթղթի վավերացման անհրաժեշտության մասին գնահատականները տրված են ըստ էության եւ կառավարության
իրավական բլոկի եւ արդարադատության նախարարության եւ սահմանադրական դատարանի կողմից որոշի մաստով եւ ստեղ ես չեմ կարող ավել մեկնաբանություն անել, որովհետեւ այնուամենայնիվ կարծում դրանք իրավականն են, գնահատականներ են, որոնք պետք է տրվեն ինստիտուտների կողմից, ոչ թե իմ փող վարչապետ։ Ինչ-որ բան բացթողեցի, կներեք էլ հիշեցրեք։ Արձագանք։ Նախ, ինչպես դուք սկսեցիք վերջից, ես էլ վերջից սկսեմ։ Մենք դժբախտաբար ունենք դառը փորձ, այդ որ ասում եք, չեմ պատկերացնում ստորագրեն ու չվավերացնեն։ Օրինակ հայ թուրքական արձանագրությունները ստորագրվել են, ախաստորագրվել են, ստորագրվել են, բայց չեն վավերացվել այդպես էլ։ Այնպես որ այդ ավելի բարձր մակարդակով բոլորի երաշխավորությամբ տեղի ունեցել, գիտեք ինչ պայմանով։ Այսինքն դա այդպես չի, որ դա կանխելու է Ադրբեջանին որոշի չվավերացնել ու դա չանի։ Իր նպատակահարմարություններից ելնելով դրա մասին կարող ենք բազմաթիվ այլ, այսպես ասած, մեկնաբանություններ բերել, որ այո, կա, իսկ հիմա դուք ասում եք ծանոթությունները չփոխանցենք, լավ, եթե դուք ծանոթությունները չեք փոխանցում իրար, բայց անցել ենք արդեն ընթացակարգ, երկիրը իր ընթացակարգերով ամեն ինչ վավերացրել է, դա դառնում է մեր օրենսդրության մաս։ Եվ դա մեզ կարող են, այո, ասել, դուք ձեր արարածի տերը եղեք, դուք ձեր ասացի տերը եղեք, հիմա սահմանադրությունն էլ է մեր մասը օրենսդրության, բայց մեզ պահանջում են դա փոխել անգամ։ Հիմա մենք ընդունելու ենք մի ընթացակարգ, որը հայտնի չի Ադրբեջանի ինչ անելու, ու եթե ձեր տրամաբանությունն է գործելու, ուրեմն պետք է մենք նորից վերսկսենք, նորից զրոյացնենք, ասենք այն ինչ որ պայմանավորվել էինք, առ ոչինչ է։ Դե մենք դրա համար էլ ասում ենք, ինչի՞ եք դուք հիմա առաջ ընկել։ Թող անեն, հասնենք այն տեղը, որ իրար հետ արդեն կարող ենք վավերացումը կատարելու հասկանրավելություն տալիս, երբ որ դուք ինքներդ էլ ասում եք, որ այո, կարող է ծանոթությունների փոխանցում տեղի փոխանակում տեղի չունենա։ Դա տրամաբանական, այո, ինչու՞ պիտի տեղի ունենա։ Այդ պարագայում բայց հիմա ինչ ենք անում, սպասենք ծանոթությունների ժամանակը, գա։ Դա այդ հարցը մնում է կախված։ Երկրորդ հարցը, որ դուք ասում եք տեղորոշում եւ փոփոխություն է կատարվել, հենց ես էդ եմ ուզում իմանամ, այդ տեղորոշումը եւ փոփոխությունը որ պայմանագրով է կատարվել։ Դուք ասում եք ինչ-որ շտաբի քարտեզներ։ Դա այնպես բան չկա գրած մեր օրենքում։ Շտաբի քարտեզների վրա հղում չի կատարված։ Եթե այդ շտաբի քարտեզները կան, եւ դուք ասում եք մենք չենք տեղորոշել, այլ վերականգնել ենք, այդ շտաբի քարտեզով ամբողջը վերականգնեք, ինչի՞ 12 կիլոմետրը մենակ։ Այդ շտաբի քարտեզը գործում է այդ հատվածում, մյուս հատվածներում չի։ Այսինքն այս հարցը նորից կախված է մնում, անհասկանալի է։ Իսկ եթե դուք մտածում եք, որ անպայման այս կանոնակարգով է պետք անել, որպեսզի սահմանազատում սահմանակցում անի, մենք Վրաստանի օրինակն ունենք, հիմա ընդանում է, չէ՞, այդ պրոցեսը Վրաստանի հետ։ Ոչ մի կանոնակարգ չկա, ոչ սահմանազատման, սահմանազատման գործընթաց է տեղի ունենում։ Նորմալ է, թող տեղի ունենա։ Այսինքն այդ նույն պրոցեսը ինչու՞ ստեղ չի տեղի ունենում։ Մի դեպքում կարող ենք նույն խորհրդային միության սահմանները, չէ՞։ Վրաստանի հետ էլ նույն խորհրդային միության սահմաններն են։ Այսինքն մի դեպքում դա աշխատում է, մյուս դեպքում չի աշխատում։ Շնորհակալություն, պարոն Ստամյան։ Չէ, մյուս հարցն էլ, ես այդ վավերացման հետ կապված խոսեցինք։ Եվ սահմանադրությամբ դուք ասում եք սահմանությունն է որոշել, ես ասում եմ ձեր մարմինը խորհրդակցական մարմինն է։ Սահմանադրությունը չի նախատեսել խորհրդակցական մարմնին, չի տվել լիազորություններ, որ այսպիսի հաստատքներ պետական նշանակության ծորակներ։ Այդ լիազորությունը դուք չունեք։ Ո՞վ է ձեզ այդ իրավունքը տվել, այս սրա մասին էր խոսքը։ Սահմանական դատարանն էլ դրան չի անդրադարձել, բոլորովին այլ հարցեր է վերլուծել։ Պարոն Գրիգորյան, համեցեք արձագանքը։ Շնորհակալություն։ Իրականության մեջ, երբ որ դուք գնահատում եք լիազորությունների հարցը, իմ կարծիքով մենք ստեղ պետք է երկու տեսանկյունից նայենք այդ հարցին։ Իհարկե, բնականաբար հնարավոր է, որ ձեր կարծիքը չփոխվի, բայց իմ կարծիքը մի քիչ այլ է։ Կա սահման գծելու ինստիտուտ կամ սահման որոշելու երկու պետությունների միջև, կա սահման վերականգնելու ինստիտուտ, որոնք մի քիչ տարբեր են իրավական տեսանկյունից իմ կարծիքով։ Որովհետև մի դեպքում, եթե դուք պնդեք, օրինակ, որ մենք պետք է նոր սահման գծենք, դա բավականին ռիսկային պնդում է, որովհետև մենք երբեք այդ մոտեցումը չենք ունեցել, չունենք, և կարծում եմ չենք ունենա, որովհետև դա
riscaine mamarum, anzam pies, hașviarnele vor pe procesi masnachici, ma lav masnachici, mtevat masnachici, mda zergenate lui arța. Ați ierpecci care le asel, vor merge în mec să amangățelu, e merle azoriționerii șargeanacă, vor oșeng vor pe smarmin, vor pe ca să amangăți. Iar că da, în narine, e ciște ca sunt, da, ca să amana. Dracan e arnavază, pe smec să amangățelu, hântir mere arcev ceng drel. Mere arcev drevață să amana, vera cangnelu, e vera cangnelu, ai nirava can himchi, e fenchi vrea, e va în cartez nerivrea, voronc, irava can en. Այսինքն նախ քարտեզը պետք է լինի տոպոգրաֆիկ, դե բնականաբար դուք էլ գիտեք, այսինքն ինքը պետք է լինի պրոֆեսիոնալ կազմված, կազմված մարմնի կողմից, որը ունեցել է նման լիազորություն, եւ նաեւ կազմված մարմնի կողմից, որը հիմք է ունել այն իրավական փաստաթղթերը, որոնք իմպերատիվ են եղել այն ժամանակ եւ մեր եւ Ադրբեջանի Հանրապետության համար։ Վրաստանի այդ գործընթացի մասով ես ձեզ ասեմ, անկախ նրանից, թե ոնց է գործընթաց կազմակերպված, միևնույնն է, այդ գործընթացի արդյունքները, թե այս կանոնակարգով, թե Վրաստանի այդ սահմանազատման գործընթացը, միևնույնն է, պետք է ամփոփվի միջազգային պայմանագրով և ավերածվի ազգային ժողովի կողմից։ Եվ փաստաթուղթը, որը հիմա մենք քննարկում ենք, կարծում եմ ավելի շատ պրոցեսուալ է, և ինքը չի տալիս վերջնական լուծումներ այն իմաստով, որով որ դուք ձեր հարցի մեջ բարձրացնում եք, որովհետև սա ավելի շատ մեր համատեղ գործնական պրոցեսուալ նկարագրությունն է։ Ինչ վերաբերում է քարտեզներին, նոսա ամենաբարդ հարցն է այս գործընթացում, որովհետև գիտեք, որ ամբողջական քարտեզ գոյություն չունի, կան քարտեզներ տարբեր մասշտաբի, տարբեր ժամանակահատվածում հաստատված, տարբեր ժամանակահատվածներում հերթապահություններ անցած, այսինքն հստակության ուժի մեջ մտած։ Եվ այդ իմաստով տվյալ դեպքում ձեր հարցի հետ կապված 1976 թվականի գլխավոր շտաբի քարտեզն է, որի հիմքում կան իրավական Ադրբեջանի համար, և նաև այդ քարտեզ է, 76 թվականի քարտեզը, որը կազմվել է մարմնի կողմից, որը նման լիազորություն ունեցել է խորհրդային ժամանակաշրջանում։ Եթե դուք ասեք, թե որ քարտեզն է ավելի իրավական, կամ որ քարտեզը դուք կարծում եք, որ ավելի ճիշտ հիմնավորված կլինի, ես կփորձեմ մեկնաբանել, հնարավոր է այդպես լինի, թե… Չէ, չէ, պարոն Ռուստամյան, հիմա ելույթների փուլ ենք ունենում, շատ լավ, Քրիստին, պարոն Ռուստամյան, Քրիստինե Վարդանյան,